Հայաստանում ընթերցողները սկսել են ավելի շատ կարդալ հայերենով։ Պատճառներից մեկն այն է, որ այժմ ավելի շատ գրքեր են թարգմանվում հայերեն, փաստում են Բուկինիստ գրախանութում։ Մի քանի տարի առաջ, թե Բուկինիստում, թե հասարակ գրախանութներում, ընթերցելու լեզուն հիմնականում ռուսերենն էր։ Ինչու, որովհետև այդ գրքերը չկային հայերեն։ Այսօր արդեն հայերեն գրքերը հավասար քայլերով քայլում են ռուսերեն և անգլերեն գրքերի հետ։ Պահանջված են ժամանակակից հայ գրողները՝ Մարկարեն, Էդգար Հարությունյան, Գուրգեն Խանջյան, Էդգար Կոստանդյան և Արամ Պաչյան։ Բուկինիստի հաճախորդներին հետաքրքրում են նաև բիզնեսի մասին գրքերը։ Առաջատարների ցանկում է Վահագն Դիլբարյանի 100 բիզնես գաղտնիքները, Վահրամ Միրաքյանի 4 մարքեթինգ և Սամվել Գևորքյանի Քո սեփական բիզնեսը Հայաստանում գրքերը։ Հիմնականում իհարկե այցելում են երիտասարդները և իհարկե մայրիկները։ Դա շատ ուրախալի է, որովհետև եթե տանը երեխան չի տեսնում գիրք, կամ եթե չի տեսնում ընթերցող ծնողներ, նա ինքը չի կարող մեծանալ գրքասեր։ Խնկո Ապոր անվան մանկական գրադարանի այցելուներին էլ ավելի շատ հետաքրքրում է արկածային ֆենթեզի և գիտաճանաչողական ժանրի գրականությունը։ Հիմա շատ են սիրում ընթերցել Հարի Փոթեր, շատ են հիմա ուզում կարդալ ֆանտաստիկա, սարսափ գրքեր են շատ սիրում, ասում են վախենալու ինչ կտակ կարդալու։ Ես ամենաշատ սիրում եմ Հարի Փոթերը կարդալ, որտեղ իրամաց ֆանտաստիկան շատ ուրախ է։ Ավելի շատ նախընտրում եմ արկածայինները։ Ես ընդհանրապես սիրում եմ գեղարվեստական գրքեր կարդալ, դրանք ավելի մեծ տպավորվում են, դրանք ավելի ինձ դուր են գալիս։ Երեխաները այստեղ ոչ միայն կարդում են, այլև ստեղծագործում, փոքրիկ Նարեն իր բանաստեղծությունն է ընթերցում և բոլոր մանուկներին հորդորում գիրք կարդալ։ Գիրքը թովք է գիտություն, մեր գալիքի նորություն, շռալ ահեղ վեհություն, բերդ շքեղ մեր թովչություն, ազնվություն խելացի, գրքեր կարդա իմացիր, նորուհին է հասկացիր, քո լեզուն լավ իմացիր, դա քո տունն է հոգևոր, գիտելիքդ լուսավոր, քեզ պետք է նա ամեն օր հրաշք մանկիկ փառավոր։